Până când terminăm, mai să luăm și de la deloc. Nu știu că fac toți sparapeti, ce e, că ai în banaca vor în amenajul în puțin, sau ai banaca și nu ți-am meci. Merg banaca și nu ți-am imken sparapet, în sunvet, eu tu tava conei în arte, în starața așa janum, merg banache, omina hazul banache. E vieri pec, turke, rișcerane, în jur, mi-at, pot în zecuciun aner, cam în jur, arse nu cuzer. Mețe, sparapetitere, șat mețe, esca amase, vor, sparapet în poker mehene, la grava care tu se cal, și carața în poinchele, eli, ceara ce lasi. Մենք էին ճակատագրական պարին, որ մեր ազգը վերել կաբրե, բնականաբար այդպես պետություն չի ձևավորել նորմալ երկար տարիներ. Այդ ձևի այն առաջնորդներին խփել են դե, բայց միշտ էլ հայի մոտը միշտ էլ, այդ ամենադաժան բանը դա է, որ մենք պետք է իրար սիրենք, մենք ազգովի պետք է իրար սիրենք, մենք կարանք սիրում ենք գերմանացում, սիրում ենք ֆրանսացում, սիրում ենք ռուսին, մենք իրար չենք սիրում։ Իմ կոչն ու խնդրանքն է, որ եկեք իրար սիրենք, հարգենք, այսօր ասական պահին լինենք իրար կողքի, որովհետև անկառավարելի աշխարհում, անհասկանալի բան է կատարվում, որը մեր աշխարհագրական դիրքով մենք, մեր տարածաշրջանով շրջապատված ենք ճշնամիներով և չենք հասկանում հետագայում ինչ պիտի լինի։ Այս իրավիճակում, երբ լարված է սահմանը, հնարավոր է խաղաղություն հաստատել իրենց հետ, ինչ եք կարծում ես ձեզ։ Խաղաղությունը համախմբվածությունն է հաստատում։ Մենք պետք է պատրաստ լինենք ամեն րոպե, ամեն ժամ, ամեն վայրկյան, մենք պետք է պատրաստ լինենք պատերազմի, 10 տված պատերազմ չլինի։ Բայց դուք տեսաք 44 օրյա պատերազմում մենք մեր միսալուն էր թափում բռնտուն, բայց այդ խոշոր տիրությունները մենակ ասում ենք քննադատում ենք, քննադատում ենք, պետք է դադարեցվի, ես ասել եմ, միշտ ասում եմ, եթե մի այդ խոշոր տիրություններից որևէ մեկը ուզենար պատերազմը կկանգներ։ Կարծում եք հիմա ճիշտ ժամանակն է խաղաղություն հաստատելու համար, թե դեռ շուտ է։ Խաղաղություն հաստատելու համար պատերազմի պետք է պատրաստ լինես, դրա համար եմ ասում, թե համախմբենք, պատրաստ լինենք, վաղը չգիտենք ինչ կլինի մեր երկրի սահմաններում, մեր պետական սահմաններում, որովհետև դու տեսեք այսօր ադրբեջանցի, թուրքիան արդեն Ուկրաինայի կողմից է, ինքն ասում էր, որ մեզ օգնել են, մենք իրանց պետք է օգնենք, այս խառ իրավիճակում մենք պետք է խելոք լինենք ազգուշ ազգովի, մենք հին պատերազմներ ենք ազգովի հաղթե, այնպես չի, մեկը զենքավերց է, մեկը զբաղավերց է, մեկը գրիչավերց է, հասկանում եք, կարողացել ենք համախմբված ձևով հաղթանակ տանել, այդ մեր հայ ազգի համախմբվածության արդյունքն է արցախյան ազատամարտը։ Պարոն Միքայելյան, 44 օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովը ըստ ձեզ այն հարցերի պատասխանները, որոնց ուզում են հասարակությունը, կստանանք այդ հանձնաժողովի աշխատանքի արդյունքներով։ Ես չեմ կարող ասել կստանանք թե չենք ստանա, բայց ես գիտեք երկար տարիներ ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, համի տենանք տա աստված արդյունք տա, ու բոլոր ժամանակներում էլ հանձնաժողովի առած գործ արդյունք չի տվել։ Հասկացանք, որ հուսով դնենք, գոնե այսի իրոք արդյունք տա, որ ժողովրդն իրականում հասկանա, ինչ եղավ այս պատերազմում։ Ես մինչև հիմա էլ ասում եմ, այս պատերազմ իմ համար անհասկանալի պատերազմ էր, մինչև այսօր քանիս նա։ Վստահություն ունեք այդ հանձնաժողովի նկատմամբ։ Վստահություն բոլորի նկատմամբ ունեմ, բայց վերջում կերեք։ Միքայելյան, Նիկոլ Փաշինյանը վերջերս նշեց, որ Արցախ Ադրբեջանի կազմում չլինելու տնտեսական հնարավորություններ չուներ։ Ձեր կարծիքով ուներ հնարավորություն Ադրբեջանի կազմում չլինելու։ Ոչ, չհասկացա հարցը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Արցախ Ադրբեջանի կազմում չլինելու տնտեսական հնարավորություններ չի ունեցել։ Արդյոք ուներ հնարավորություն Ադրբեջանի կազմում չլինելու եւ այսօր էլ ունի հնարավորություն, թե ոչ։ Ես որպես զինվոր, որպես հրամանատար տնտեսական հարցերում կարա հարևան դե տնտեսական կապեր ունես, ես ասել եմ, չկա մի պետություն, որ տնտեսապես անկախ լինի, բայց իմ համար թուրքն մնում է թուրք,
Ադրբեջանցին, թուրքեն, ին պոպերի, պոպու պոպերի, դարավոր թշնամներ, իրանք նենք են, դավադիր են, մենք պետք է եվրասում է շանքը պենս, պետի պետեն միս ձերը պահես։